Փետրվարի 2-ին Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները Զվարթնոց օդանավակայանից վարչություն բերման ենթարկեցին Մամիկոն Ստեփանյանին։ 47-ամյա Ստեփանյանը 1992 թվականի օգոստոսի 25-ից ոստիկանության աշտարակի բաժնի կողմից հետախուզվում էր Կալանավայրից փախուստի դիմելու մեղադրանքով, խափանման միջոցը Կալանք։ Նա Կալանավայրում էր հայտնվել սպանության փորձի համար։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզներն օպերատիվ աշխատանքով պարզել էին, որ Մամիկոն Ստեփանյանը ապրում է Ռուսաստանի Լոբնյա քաղաքում, նա տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին։